Շնորհակալություն Կառավարության հարգելի անդամներ, հարց ուղում եմ կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարին։ Պարոն Դումանյան, օրեր առաջ ուրեմն հանրակրթական դպրոցներում արձակուրդները մեկ շաբաթով երկարաձգվեցին ահագնացող COVID-19-ի համավարակի պատճառով, ինչպես նաև առողջապահության նախարարի հորդոր եղավ բարձրագույն ուսումնական հաստատություններին անցնել հեռակա առցանց դասավանդմանը։ Ուզում եմ այս հարցով տակ պարզաբանում, թե արդյոք հնարավոր է ուրեմն անցնել նորից նախկին այդ ռեժիմներին, քանի որ հանրության շրջանում կա բավականին տենց հարցումներ և որոշակի լարումներ, ինչպես նաև կուզենամ անդրադառնալ այն մասին, թե ինչ գործիքների միջոցով է հնարավոր այդուամենայնիվ որոշ գործիքակազմի միջոցով, կիրառման միջոցով թույլ չտալ, որպեսզի արձակուրդները երկարացվեն և նորից անցնեն առցանց ուսուցման, քանի որ դա դրա արդյունավետությունը գիտենք, որ ավելի պակաս է։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Վահրամ Դումանյանը, համեցեք պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար, գիտեք ինչի հարց եք տվել, կարծում եմ այդ հարցը շատ հստակ և սպառիչ պատասխան այսօր չունի, ոչ թե դա ինչ-որ չունի, որովհետև իրավիճակը անկանխատեսելի ընդհանրապես այս համավարակի հետ կապված։ Մենք միանշանակ կողմ ենք առկա ուսուցմանը, բայց այսպես պայքար է գնում համավարակի հետ, վիրուսի տարածման հետ, մենք մեր ունեցած հնարավորություններով փորձում ենք դիմակայել։ Առայժմ այսքանը, ընթացքը մոնիտորինգը, իրավիճակի վերլուծությունը, հնարավորությունները ցույց կտան, թե մենք հետագայում ինչպես կվարվենք։ Ինչպես գիտեք, բուերում մենք մինչև նոյեմբերի 15-ն ենք ասել առայժմ ձեռն պահ մնալ, կամ ավելի ճիշտ դասընթացներ առկա չկազմակերպել, հույս ունենալով, որ նոյեմբերի 15-ին հնարավոր կլինի անցնել արկայի, բայց մենք չենք կարող իմանալ, ինչ կլինի նոյեմբերի 15-ին իրավիճակը, դրանք կախված որոշում կընդունենք, նույնը հանրակրթական դպրոցներում, այնտեղ ավելի մի քիչ հեշտեր, քանի որ արձակուրդի շրջաներ մենք ուղղակի երկարացրեցինք արձակուրդը, հետագա արձակուրդների կամ ուսումնական պրոցեսի ժամկետների վերանայման պայմանով կապրենք, կտեսնենք։